ին վրա ու եկել է ինձ ասում է ինչի համար ամեն ինչ իմ մոտ լավ չի ստացվում ես խնդիրը մի անգամից հասկացա եթե չկար այլ խնդիր էլ բայց հետաքրքիրը գիտես որնա որ մենք կուրությամբ ենք նայում այն ամենը ինչ որ սատանան է արել մեր կյանքում ու բացա մեր աչքերը տիրոջ գործերը չի կատարվում բացա նայում ենք յանին չի կատարվում տիրոջ գործերը ու նայում ենք Ո, Տերիմ Աստված, քույր տեսողություն ա դա։ Դու տեսնում ես, որ Աստծո գործերը չի լինում քո կյանքում, բայց չես տեսնում, որ Սատանայի գործերը արդեն բուն ա դրել քո կյանքում։ Ձախերը հանել, ձախերն են ամուսնանալու, ձախերն են ձախեր ունենալու։ Հետո շատ դժվար անելը։ Հալելույա։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին։ Սաղմոս 13 Դուք մի բան ստանում եք ժողով։ Ամեն, ամեն։ Հալելույա։ Մի քնած չեն, ապրում ենք։ Որտեղ մեր Տերը ասում է, ես չեմ քնում, գիշեր ու ցերեկ, ձեզ եմ հսկում։ Ամեն։ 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 Փառք Հիսուսին։ Սաղմոս 13-րդ գլուխ 3-րդ խոսքից։ Ասում է, նաև պատասխան տուր ինձ, ով Տեր իմ Աստված, Լուսավորեր իմ աչքերը, որ մահի մեջ չննջեմ։ Հո, Տեր իմ Աստված, ինչքան կարևոր է, որ մեր աչքերը լուսավորվի, ինչքան կարևոր է, որ տեսնենք քո գործերը, տեսնենք քո ծրագրերն ու քո ճանապարհներով քայլենք։ Ասում եմ, բաց իմ աչքերը, որ մահի մեջ չննջեմ։ Ո՞ր է տանում քեզ կուրությունը։ Ինչին ես նայում դու Հիսուսը շատ Ժղայնացավ ու ասեց քույրը քույրին, որ առաջնորդի երկուսը թե գնալու եք փոս ընդնեք։ Բայց հավատացնում եմ ձեզ, տեսնողը քույրին, որ առաջնորդի երկուսն է փրկվելու։ Հալելույա։ Ամեն։ Գիտես, եթե դու տեսողության կարիք ունես, եթե դու քույր ես, տեսողության կարիք ունես, տիրոջից երբեք ֆինանս մի խնդրի։ Հալելույա։ Եթե դու տեսնելու կարիք ունես, դու տիրոջից մեքենա մի խնդրի։ Տիրոջից ստատուս մի խնդրի։ Տիրոջից ուրիշ բաներ մի խնդրի, դու տեսնելու համար խնդրի։ Ամեն։ Գիտես ինչն է հետաքրքիր։ Ուրիշները որ տեսնեն, ասեն ոնց Հիսուսը ուրեմն չի հասկանում, որ քույրը ինչ պետք է ուզի, խիա քույրին հարցնում, ինչ ես ուզում։ Որ անեմ։ Բայց Հիսուսը շատ անգամ ուզում է, որ տեսնի մեր սրտի մեջ, արդյոք ճիշտ դրդապատճառ կա։ Արդյոք մենք ենք ճիշտ բանի ենք ուզում հպվել Հիսուսով։ Մենք գիտենք, ասում ենք, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով ու ամեն բան կարող եմ վերագրում ենք տարբեր բաների, տարբեր սֆերաների։ Ես կհարստանամ, ես կօրտնում եմ, ես տուն կունենամ, ես կանամ ես գործ անեմ, ես կարամ ես բիզնես անեմ, ամեն ինչ ինձ ձեռնարկեմ կհաջողվի։ Բայց երբեք չեն ասում, Տեր իմ Աստված, տեսողություն տուր ինձ, որ այդ ամենը կարողանամ անել։ Տեսողություն տուր, որ իմ ներսի մեղքը, որը որ խանգարում է ամեն բան կարողանամ քեզանով, դուրս շպրտեմ։ Ես ձեզ մի բան եմ ասում, հոգուց եմ ասում, ժողովուրդ, լուրջ վերաբերվեք ծառայություններին, լուրջ վերաբերվեք Քրիստոսի խոսքին։ Սա հերթական ծառայությունը չի ու հերթական հանդիպումը չի հովի ու եղբայր քույրերի հետ։ Սա մի նոր օրա, որ Տերը ստեղծեց ու մի նոր օրա, որ ձեզ մի բան փոխանցի, որ ձեր կյանքերում գալիք օրերում պետք է գալու։ Ամեն, գալիք օրերում, իսկ այսօր ինչը որ դու կանես, ինչպես որ դու կլինես, քո վաղվա օրը հայտնի կլինի արդեն։ Այսօր դու թույլ լինես, վաղը պարտություններ կունենաս, այսօր ուժեղ կլինես, վաղը ախտանակները կժառանգես ու կվայելես։ Եթե մենք գիտակցեինք, ախ Երանի մենք գիտակցեինք, ամեն օր սոված ու ծառավ փափագելով կգայինք տիրոջ տունը, տիրոջ խոսքը լսելու։ Հալելույա։ Եթե մեզը չեք սիրում, տիրոջ խոսքը սիրեք։ Ժամանակ առ ժամանակ, չգիտեմ, ստեղ ոնց է հիմնականում հովիվն է ծառայում, ժամանակ առ ժամանակ մեծ եկեղեցիներում հարցնում են հովիվ նա լինելու։
Եթե հովիվը չի լինում, չեն գալի ծառայության։ Հովիվն է լինում, գալիս են ծառայության։ Հասկացեք, տիրոջ խոսքն է։ Տիրոջ խոսքն է կարևոր։ Գիտես, այս բառերը դուք շատ-շատ եք լսել, բայց ուզում եմ հայտնապես լուսավորի ձեր կյանքերը։ Տիրոջ խոսքն է, որ ինձ ու քեզ կենթանացրեց, տիրոջ խոսքն է, որ ինձ ու քեզ կյանքը տալի, նա իզորույ է։ Իսկ Փառք Աստծուն հովիվների համար, որ տիրոջ խոսքն են խոսում ու տիրոջ խոսքից են կիսվում։ Ամեն։ Թող Աստված թափ տա մեզ, թող Աստված հանի մեր քնած վիճակից։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Երբ որ դու տիրոջ աչքերով ես նայում, դու անկարելին կարելի ես տեսնում։ Ասում ես, հավատքդ, երբ որ զորավոր է եղել, զգացել ես, երբ որ ինչ-որ մի խնդրի առաջ ես կանգնել, ասել ես, ես Հիսուսի անով ամեն ինչ հարթվելու է, ամեն ինչ լինելու է, անկարելին կարելի է դառնալու։ Բայց մեկ է տեսնում ես, որ դեռ չի վերացել խնդիրը, քո ասելուց հետո դեռ չի վերացել խնդիրը, մեկ է տեսնում ես, որ վերանում է քո հավատքը։ Բայց ինչ քո հավատքն ավելի զորավոր է, քան այդ խնդիրը։ Ամեն։ Մեր մեջին ավելի զորավոր է։ Մեր մեջին ավելի զորավոր է, որ այն ինչը, որ մտածում ես, անկարելի է, չես կարա անես, անկարելի է, չես կարա ազատագրվես այդ մեղքից, կարելի է դարձնում Աստված։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Ես երբ որ Հոլանդիա բանտում էի գտնվում, այստեղ բանտի խցի պատին գրված էր հենց այդ խոսքը, որ այն ինչը, որ անկարելի է մարդկանց համար, կարելի է Աստծո համար։ Դաժե հոլանդերեն հիշում են, what is on moch like for mensen, moch like for God։ Ճիշտ եմ հիշում։ Ամեն։ Անգիր իմ կյանքի մեջ, ես չէի հասկանում դա ինչա։ Ես չէի հասկանում, որովհետև մի բան էր գրած, որը համ լեզուն էր անճանաչելի իմ համար, համ խոսքն էր անճանաչելի։ Բայց այդ խոսքը ես վերցրեցի, Աստվածաշնչի մեջ նայեցի, կարդացի, եկավ ժամանակ, գիտես ինչ, մի մարդ, որը որ իրականից եմ ձեզի ասում, գնացել էր այն ճանապարհը, որը ամբողջությամբ հակառակ էր տիրոջ ճանապարհին, կարելի եղավ իմ համար, ամեն բան, ինչ անկարելի է։ Իմ եղբայրը, պետոն, եթե ոմանք ճանաչում են, ինձ մի բան էր ասում, ասում էր, Արտուր, Հիսուսին ընդունի, Հիսուսին ճանաչի, ասում էի, ապեր, նենց մի բան ես ասում, որ անկարելի է, եթե ես ծնված լինեի քրիստոնյա ընտանիքում, շատ հեշտ կլիներ, ես Հիսուսին ընդունեի, աչքերս բացեի ու տեսնեի, հալելույա, ամեն, ծառայության գնալ, աղոթել, Աստվածաշունչ կարդալ։ Բայց մի բան էի ասում, ասում էի, ես լրիվ ուրիշ բան եմ տեսել, ուրիշ բանի մեջ եմ, անհնարին ստեից շատ դժվար, ասում էի, թողեմ գամ ստեղ, մի լրիվ ուրիշ իրականություն։ Ու ահա թե ինչու։